հատվածի որոշման երկրորդ էջի երկրորդ պարբերությունից մի հատված։ Սահմանադրական դատանի նախագահ Արման Գիլամյանի վերաբերյալ հայտնել է, որ նա դատավոր չէ, այլ հանդես է եկել որպես ահաբեկիչ Վասպուրական Ահաբեկիչ։ Մեկ այլ նախադասությամբ։ Սահմանադրական դատանի փոխնախագահ Վահե Գրիգորյանի մասին տարածել է արատավոր տեղեկություններ այն մասին, որ վերջինս Սահմանադրական դատանի դատավոր չէ, ընտրվել է ապօրինաբար, չի ստանում ստացիոնար բուժում։ Արման Գիլամյանը ՍԴ դատավոր եւ Վահե Գրիգորյանը Սահմանադրական դատարան չեն։ Դրանք Սահմանադրական դատանի կոնկրետ դատավորներ են, ովքեր ունեն անուն ազգանուն, որոնք Սահմանադրական դատանի մասին Սահմանադրական օրենքի 6-րդ հոդվածով որևէ մեկին հաղորդում չեն ներկայացրել, որ իրենց պաշտոնական գործունեության հետ կապված, իրենց լիազորությունների հետ կապված խնդիրների են հանդիպել։ Հիմա մի ուրիշ մարդ, որը կապվում իր լիազորությունների հետ, նամակ է գրում գլխավոր դատախազին, վարույթ է նախաձեռնում, այդ մարդիկ նույնիսկ տուժող չեն ճանաչում։ Ի դեպ ասեմ, որ այդ պարոն Գիլանյանը, պարոն Գրիգորյանը եւ նշված մյուս դատավորները տեղեկացնում են դատանին, որ որևէ քաղաքացիական հայց չեն ներկայացրել վիրավորանքի մասով, այսինքն նրանք նույնիսկ չեն էլ վիրավորվել։ Նրանք չեն զգացել, որ իրանց պաշտոնական պարտականությունների հետ կապված խնդիրներ է առաջացել։ Մեկ էլ պարզվում է, որ վարույթ է նախաձեռնվել, ես մեղադրյալ եմ, բայց տուժող չկա, այսինքն ինչ է նշանակում, բոլոր շահող են։ Այս բան կարա՞։ Ինստիտուտ որևէ իմաստով չի, որ հարգարժան հանրային մեղադրողն ասում է, որ դատական իշխանության սահմանադրական դատանի նկատմամբ վստահությունը պակասել է, այս դատաքննության ընթացքում կպարզվի, այդ վստահությունը իմ հայտարարություններից է նվազել, ֆինանսական որոշումներից։ Դա էլ ընթացքում կպարզվի։ Այնպես որ ես կարծում եմ, որ այստեղ եթե կա որևէ մեկը տուժող է, ապա այդ տուժողին մենք պետք է նախ ինքը հայտնի, որ ինքը իսկապես տուժող է, եւ այդ որոշումը պետք է պատշաճ վարութային գործողություններ իրականացնում, դեռ կայացվել համապատասխան փուլում, հենց նոյեմբերի 1-ին, այսինքն որ հանրային քրեական հետապնդում է նախաձեռնվել։ Եվ այսքան ուշացնելու պարագայում ես կարծում եմ, եթե տուժող չկա, կարծում եմ պետք է շատ արագ ավարտել դատաքննությունը։ Շնորհակալություն։ Լսելով վարույթի մասնակիցների կարծիքը, դատարանը որոշում է կայացնում ներկայ